զրուցենք։ Զրուցակիցը պարոն Շահինյանն է, մենք գալիս ենք հասարակական կազմակերպության նախագահ, մի քանի թեմաներ եք առանձնացրել, խնդրեմ, որից եք ուզում սկսել ձեր խոսքը, համեցեք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերքի համար։ Առաջին հարցը կանդրադառնամ Նիկոլ Փաշինյանի այցը մայիսի 9-ին Մոսկվա, Ալբանիա եւ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի աշխատանքային այցը Հայաստան։ Այս սրիկան ժամանելով Մոսկվա, որտեղ տոնվում էր մեծ հաղթանակի 80-ամյակը, որևիցե ձևով ներկայացված չէր մեր պապերի, թորների, ծորների, զավակների ներկայությունը այդ հաղթական քայլերթի ժամանակ։ Ազգ, որը որ փայլուն ներկայություն ունեցավ մեծ հայրենականի ժամանակ եւ պատմության մեջ այնպիսի տողեր թողեց, որ յուրաքանչյուր ազգի դա միայն պատիվ կբերի։ Փոքրիկ Հայաստանը 600,000 զինվորական մասնակցություն ունեցավ, մի քանի դիվիզիաներ ու գնդեր, 103 հերոսներ, մարշալներ, գեներալներ, ազգային թվականակի առումով մենք առաջ տեղում էինք։ Եվ այդպես միշտ է եղել, քանի որ ի պաշտպանություն հայրենիքի հայ մարդը իր ընտանիքի, իր հայրենիքի համար կռվում է մինչև արյան վերջին կաթիլը։ Եվ այս ամենը քաջ իմանալով այդ սրիկան գնում է այնտեղ այդ իր կեպկայով հայտնի հարևան երկրի կանաչի վաճառողների տեսքով, որը ինքը ընդհանրապես այդ ֆորմայի մեջ է, դա իր արդեն կենցաղն է, իր տեսակն է, իր ձևն է, ինքը մեզ նոր հայ ղեկավարի, որը որ պետք է լինի իր ցեղից, իր անհասկանալի ցեղից, որը որևիցե կապ չունի հայի եւ քրիստոնեության հետ, եւ այդ խուժանի տեսքով, այդ քրչոտ, նվաստացած, ստորացված լակոտի տեսքով գնում եւ այնտեղ աճպարարում է ներկայացնելով մեր հայրենիքը։ Լավ է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի մեղքը եկավ եւ խնդրեց Բելոռուսի նախագահին աչքը վրան պահի, որ նոպան չբռնի, գժությունը չանի եւ այլն։ Մենք այդ ամեն ինչի մասին շատ լավ գիտենք։ Այսօր արարածը խայտառակում եւ վերացնում է մեր ինքնությունը, մեր ազգային արժանապատվությունը, մեր տեսակը, մեր պատմությունը, մեր ազգին։ Եվ այո, պատահական չի, որ Ալբանիայում արդեն իրեն մատիկով էին կանչում։ Արի մոտիկ, ապերիկ, հանձնարարություններդ կատարել ես, հավանության նշան է տալիս բութմատով եւ նման արձագանք ստանալով հետագայում ցանկանում է կոֆե վայելել իր շեֆի հետ։ Հիմա շեֆը Իլամն է արդեն։ Սիրելի հայրենակիցներ, այս ամենը դեռ շատ է,
շարունակվելու, քանի դեռ մենք թույլ ենք տալիս, որ պատերազմը պայմանավորված պարտության տարած, պատերազմի արդյունքները արդեն կանխավ վաճառած, ինչի մասին ես դեռ 2002-ին եմ ասել Դուշանբեի այդ հայտնի վերելակային դիվանագիտության դիալոգը, որ եղել է, եւ նաեւ մեր հայրենիքի հողերն են վաճառում, որի հետ ինքը կապ չունի, բա ինչ պետք է անի։ Սրանք գործակալներ են, որոնք ավելի խոշորները շրջապատել են իրան որպես գժուկ, որպես հիմար, թողել են, որ նա շոուներ սարքի, կոդավորել են, պուլտնել, դրել են կնոջ պայուսակը։ Խոսենք կնոջ մասին, նաև ուզում եմ արտգործնախարար Ռուսաստանի Դաշնության Սերգեյ Լավրովի այցի հետ կապված եւ ընդհանրապես նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի տարբեր առիթներով ելույթների մասին, որտեղ հստակ նշվում է մեր առաջ քաշած պայմանավորվածություններին դուք բոլորը մերժել եք։ Իդեպ այս process-ը Նիկոլից միայն չի սկսվում, սա արդեն առնվազն 15 տարի եւ ավելինն է, դեռ երբ մենք Եվրո ասոցիացիում համապարփակ ինչ-որ պայմանագիր, Եվրասիական միություն, այդ խաղերի մեջ էինք։ Այդ ժամանակվանից արդեն սկսվեց հարաբերությունները մտնել փակուղի, բայց ով է տուժելու գերտերությունը, թե մի բուռ հողի վրա ծվարած այդ գերտերության, նաև աջակցության, բացարձակ աջակցության շնորհիվ, սկսած դեռ 1828 թվականից, շուտով կլրանա Թուրքմենչայի պայմանագրի 200 տարի, որտեղ ռուսական կայսրությունը ստեղծեց 70,000 կիլոմետր տարածքով հայկական մարզը։ Մեզ տվել են 70,000 քառակուսի կիլոմետր, մենք այսօր արդեն 28-29 ինչ-որ այդ կողմերում ենք ասել։ Տեսնում եք, չէ՞ որ ենք իջնում, եւ տենդենսը գնում է դեպի նվազման։ Մեզ ուրիշ մեկը հող տվել է, թույլ տվել է, որ մենք մեր պետությունը վերականգնենք, մեր պետականությունը վերականգնենք։ Օսմանյան կայսրությունը կլինի, երիտ թուրքերը կլինեն, Իրանի շահը կլինի կամ հոգևոր առաջնորդն ու նախագահան։ Իրենք մեզ թույլ են տվել մենք պետություն ունենալ, մենք պետականություն ունենանք։ Իրենցից որ մեկն է մեր պետության ներսում, մեր երկրի ներսում 5000 արդյունաբերական միավորներ կառուցել եւ ստեղծել։ Որ մեկը, եթե չեն վերացրել այնինչ ունեինք, այդ ժամանակա հատվածներին բնորոշ։ ԽՍՀՄ 70 տարիների ընթացքում վերցնենք 1920-1990 թվականները։ Հայաստանը խոշոր քիմիական արդյունաբերական երկիր էր աշխարհում։ Հայաստանում արտադրվում էին այնպիսի քիմիական, արդյունաբերական, տեխնոլոգիական դետալներ եւ նյութեր, որի պահանջարկը ուներ ամբողջ աշխարհը։ 35 տարի առնվազն մենք ասում ենք անկախ ենք։ Մենք որևէ գործարան այս 35 տարում որևէ
միջազգային մասշտաբի արտադրություն մեր հանրապետությունում դրել ենք, ստեղծել ենք։ 600,000 աշխատատեղեր վերացվեց։ Ամբողջ արդյունաբերական միավորները քանդվեցին, դարձան սուպերմարկետներ, հոթելներ, մոթելներ, վարսավիրանոցներ եւ այլն։ Հնայ բանկերի գումարները ավակ սերունդների աշխատած, հավաքած ամբողջը վերացավ, զերոյացավ։ Բերեցին պատերազմ, հրադադարի պայմանագիրը ստորագրելուց հետո 94 թվականի Բարսագույն ղեկավարության կազմը ասում էր, որ հետ պետք է տակ։ Ազգային գաղափարախոսությունը կեղծ կատեգորիա է։ Տղայեք պահեք, թիզական, ոչ մի թիզական, դպրոցները քանդեցին, կրթությունը վերացրեցին, առողջապահությունը վերացրեցին։ Այսօր նոր ձևավորվող ընտանիքը պետության կողմից որևիցե աջակցություն կարող է ստանալ, կարող է ինչ-որ երազել նույնիսկ։ Կարող է վարկ ինչ-որ, չգիտեմ, այսքան տոկոսով մի ինչ-որ բանկի համար գիշեր-ցերեկ ընտանիքով աշխատեք, չարչարվեք, փակեք, մի անկյուն ստեղծեք։ Մարդիկ աշխատատեղեր էին տալիս, պարտադրում էին, փորձի 3-4 ամիսը պարապուրտի ենթարկվի եւ մի աշխատի։ Արդեն հաշվառման կկանգնեիր։